Կապան քաղաքն ունի 100 բավանդակալից պատմություն, ուր մեկ անգամ այցելել են բավական է խոսել ու հիանալ այդ չնաշխարհի բնակավայրով։ Իսկ այդ պատմություն կատողները անկասկած այդ քաղաքում ապրող մարդիկ են։ Եվ ահա, բացելով հիշողությունների փառահեղ պատմության մասյանը կանգ առնենք այս էջին։ Կապանում բացվեց առաջին ռեստորանը, որի անունը կնքվեց Զանգեզուր, և համբավը հոսող գետի նման տարածվեց հանրապետությունում։ Զանգեզուր ռեստորանը տարիներ շարունակ Կապան քաղաքի փարոսներից մեկն է եղել։ Շատ են խոսել ու նույնիսկ կարոտել այնտեղ մատուցված ուտելիքները, որը պատրաստում էր վարպետ խոհարար Ավետիս Սատուրյանը, ով տեղացիների համար մնաց հաց տվող Ավետիսը։ Կապանցին ուր էլ գնացել է, համեմատել անգամ չէր համարձակվում, քանզի Ավետիսի պատրաստածի նմանը չկար։ Ցավոք այսօր Ավետիսի մասին միայն անցյալով ենք խոսում, սակայն կապանցին կարոտով չմնաց, քանզի նրա ձեռքի համը փոխանցվեց որդու, որ գործն շարունակող Արա Ծատուրյանի միջոցով։ Հայրս խոհարար էր, ես ժամանակ ընթացքում սկսի աշխատելը Գևազորում պլացին էին կառուցում, ես այնտեղ մաստեր էի աշխատում։ Առաջին սմեն, երկրորդ սմենը գնում էի պապային օգնելու, ուղղակի արդեն որ մի քիչ ինքը արդեն տարիքով էր, օգնում էր, գնում էի օգնելու։ Եվ կամաց մոտ էր սեր առաջացավ այդ գործ, միգուցե գենային ա գնում տա, ով գիտի։ Սեր առաջացավ, սովորեցի, սովորացրեց, վերջը ձգտում էլ ունեի, ճիշտը որ ճիշտ է, իհարկե ոչ շատ, բայց կար ձգտում, այնտեղ կամաց-կամաց սովորեցի խոհարարական աշխատանքը։ Եվ հետագայում, ասենք, հրաժարվեցի այլ գործերից, որոնք ես ունեի մասնագիտություն և անում էի, Պլատինան ավարտվեց, եկա հիմնականում Զանգեզուր ռեստորան ունեինք Ղափանում, նախկինում, և դարա վարպետ խոհարարի օգնական իմ պապայիս, և դեցել այդ սերը իմ մոտ առաջացավ, այսօր վարկարկավիճակով ես շարունակում եմ գործը, որը ես թվում է Ղափանցիք զգում են տա, որ Ավետիսի շունչը կա, ձեռքը կա, հոտը կա, որը ես շարունակում եմ։ 1963 թվականին Ավետիս Սատուրյանը իր ընտանիքով Պարսկաստանից գաղթեց Հայաստան։ Ամերիկյան դեսպանատան խոհարարի պատրաստած կերակրատեսակների համն ու հոտը ոչ միայն հաճույք են պատճառում դեսպաներին, այլև տարբեր երկրների ժամանած նրանց հյուրերին, վարպետի տաղանդին ծանոթ էին գրեթե բոլորը։ Նա եկավ Հայաստան, քանզի իր շնորն հայնասեր զավակն ցանկացավ իր հայրենիքին կտակել, ու խոհարարի կանգառը եղավ Կապան քաղաքը, որը մթերքի հարուստ պաշաներ ուներ, սակայն այստեղ խոհարարի մասնագիտության գաղտնիքներին ու հնարավորությանը դեռևս անծանոթ էին։ Մենք որ գաղթեցինք Հայաստան 63 թվականին, դե պարզ է, որ ստեղ վերջը այդ պասոլստվա չկա, այդ մասնագիտությունները չկա, և իրան հարցրին, ասին, ինչ մասնագիտությունն ես, ասավ խոհարար եմ, և անմիջապես մեկ 48 Ղափանում նշված շենքա, 48-ի տակին ճաշարակ կարեն ժամանակները, ընդա գնաց խոհարարի օգնական, ասենք ավակ խոհարարի օգնական, և սկսած ցուցադրել իր մասնագիտությունը, իր ճաշի տեսակները, նայեցի, ասենք, չէ, դու օգնական չես լինելի, դու պիտի բարպետ խոհարար լինես, ոչ թե օգնական, և տեղից մինչև կյանքի վերջ ինքը Ղափանում ներդրեց իր գիտելիքները, իր ճաշատեսակները, իր շնորը։ Կարճ ժամանակում վարպետ խոհարարի համբավը տարածվեց ինչպես Հայաստանում, այնպես էլ խորհրդային միությունում։ Բրեժնև, Շառլ Ազնավուր, ԽՍՀՄ շատ արտիստներ ու պաշտոնյաներ համտեսեցին Ավետիս Սատուրյանի պատրաստածը, իսկ Կապան ժամանած բազմաթիվ նշանավորներ վարպետից տարել են հաճելի հուշեր, ում պատրաստածը գնահատանքի արժանացավ նաև Վիլյամ Սարոյանի կողմից։ Շատերը հաճկիսեցին Ավետիսի այդ համեստ, բարի, տաղանդավոր, ժպիտով ու ջերմությամբ լեցուն մարդու մոտ։ Պարսկաստանում Նիքսենի համար հաց եմ սարքեց, Նիքսենի հետ սեղան եմ ուսի, վեցեպրեզենտ Նիքսեն։ Հայաստանում Զարուբյան, Քոչենյան, Դեմիրչյան, եբր գալիս են, նույնիսկ Դեմիրչյան, Քոչենյան եկավ Ալպինսկի լագեր, 10 մարդ կա, ԿԳԲ, ՄԳԲ, Տորկի դիրեկտոր չվան, քարտուղար, ընդհերը ասա, վայ, վարպետ Ավետիսը, բարև, զարմացան,
Դեմիրճյանը եւ որս բանի ճանապարհը բացում էին։ Մեղրի ճանապարհը բացում էին։ Եկավ Ալբենսկի լագեր, այնտեղ հաց էին տված, բայց ես հաց էի սարքել։ Հենց որ ճաշերը գնա սեղեն, ասա սա վարպետ ավելցի գործերը, կանչեք գա։ Կանչեք բաժակ լսեր, տվե ձձի կոնյակը շունարգալտուն այդեն։ Ասա քիչ ես սովորացնում մեզի, որ մենք էլ ճաշեր սարքենք։ Ասա մենք էլ դեպի չեն, տուղի Եվգենի ղեկավար ճաշը ես կսարքի։ Ավետիսը վարպետ խոհարարի կոչումը վաստակեց իր քտնաջան աշխատանքի շնորհիվ, որին արժանանալը հեշտ չէ։ Արան խոսելով թանկագին հուշերի մասին ցուցադրեց խնամքով պահված հոր ոսկե մեդալը։ Խորհրդային միության պետությունների միջև անցկացվելիք խոհարարական մրցույթում Հայաստանի լավագույն խոհարարներից էր հայրը, ինչով հպարտանում է և ուրախ, որ իր հայրը լինելուց բացի նաև անփոխարինելի խոհարարի աշակերտն է, սակայն աճանապարհ անցնելը հեշտ չէ, հանդիմանությունների շատ հանդիպեց։ Գիտեք ինչքան հայրիկ դանակ ու շերեփը, փուչու շերեփները, գիտեք տեսակուխները ինչքան աղպետ ձեռիս, դանակով խփելա մատերիս, որ մի բան սխալ էի անում, մի անգամ զգուշացում էր, երկրորդ անգամ, երրորդ անգամ թե խփում էր մատերիս, որ այդ երրորդից հետո չէի մոռանում, որ չի կարելի սա արել։ Իհարկե, դժվարությամբ, բայց կամասկամա սովորում է, իմ լավս նաև, որ իմ սովորածնով իմ հայրս սա էր։ Նա համբերատար կամաց ինձ սորած, եթե մի գուց է, եթե իմ տեղս ուրիշ լիներ, ինքը չամբեր էր եկցան, ինքը շատ էներգիշնի, տաքայուն, վերջի պահանջկոտ մարդ հայեր է, երևի չամբեր էր եկցան, չունդուն էր այդ աշակերտին, բայց ինձ տարիների վեր, տասներ տարիներ ինձ կամասկանանց ինձ սորացվել է։ Խոհարարությունը ստեղծագործ աշխատանք է, մասնագիտություն, որը հնարավորություն է տալիս մտածելու, ստեղծելու, նորը արարելու, դեսք ձեռքի համը կարևոր այդ գործի մեջ, քանզի ոչ թե ուտելիքն է համեմում ուտեստը, այլ ձեռքերի աշխատանքը, եթե հոգով ու սիրով ես պատրաստել։ Ձեռը մեզ նշանակություն ունի, համեմուխը դա այդքան էլ ինձ թվում է այդ նշանակություն, չէ, դա իր տեղը ունի, բայց ոնց որ ասում է, ձեռը համով է, այս մարդուն ինձ սարքում է համով է դառնում, մենք նույնը սարքում ենք համով չի դառնում։ Իմ պապայիս ուներ մի հատ լավ, ինքը էլի վարպետ խոհարար էր Երևանից, այն ժամանակ ինքը Կայարանում Էրեբունի ռեստորան կար, մեր գնաց որ աշխատում էր, այդ վագզալի շեֆ խոհարարն էր, ամեն տարի ինքը գալիս էր Ղամբաթ մի քանի անգամ առիթների դեպքում, և ինքը Հայաստանում համարվում էր ձկան ամենից լավ վարպետ խոհարարը։ Եվ առաջի անգամ ես իր հետ եմ ճաշ պատրաստել, ուրեմն այդ ձկան պատրաստման եղանակը ինքը պատրաստեց, այն ժամանակ Իշխան ձուկն էր, հա, պատրաստեց, հետո թե ես մի ձուկն էլ դու ես պատրաստելու։ Ինքը ոտս կայնած է սկսի է ձուկը պատրաստել, ինչպես ինքն էր անում, նույն ինչ որ նայել եմ, նույնը սովորել եմ, հետո այդ ձկները հանինք դրինք բլյուդայի մեջ, ձևավորինք բոլորը, հետո սեղանի վրա էր, սեղանի վրա էր, բայց ոչ մեկին չէինք ասել, որը ու մնա, էլի պատրաստածը, ես հույս ունեի, որ իմ պատրաստածս համով լավը կլի, համենը դեպս, որ ճաշակեցին, մերոնք իհարկե, պապաներ, վերջը մեզ մոտիկ մարդիկ, ասում է, չէ, ես մեկը, ոնց որ այն չի, դա ցույց էին տալիս իմ պատրաստածն, դա պարզ է, որ նա վարպետի, բայց նույնն ենք արի, այդ տարի գալիս է նրան, ինչ որ ես ասում եմ, ձեռը ուրիշ է, ձեռի համը, հոտը ուրիշ է։ Մեր ազգային խոհանոցը մեր մշակույթի արտահայտությունն է, և հենց խոհանոցի միջոցով էլ ձևավորվում է մարդը, ինչու՞ չէ սիրում իր երկիրը։ Ավետիս Ծատուրյանը շատ երկրների խոհանոցներին է ծանոթ, սակայն առաջին իր ավանդականին է նախապատվությունը տալիս, ու վարպետը ավանդական խոհանոցին ավելացրեց Զանգեզուրյան խորովածը, այն սերը, որը նա տածում է Կապանի նկատմամբ, այդ սիրով էլ պատրաստում է և բանվորի, և ռամիկի, և պաշտոնային համար, առանց զնազանելու։ Ուսուցչի խորհուրդն աշակերտին առաջնային աշխատանքի մեջ հոգի դնելն է,
Հորը Արա Ծաթուլյանը երբեք չի մոռանում։ Ինքը ապրում էր ճիշտ, գեղեցիկ, և մեկնարում էր սովորում իրանից ճիշտ, գեղեցիկ ապրելը։ Ուղղակի հիմնական իր խոսակցությունն էր, եթե մի գործ անում ես, ուրեմն պիտի սիրես, ուրեմն խելոք, լավ պիտի անես։ Միշտ ասում էր, եթե դու խոհարարես, ասենք, ճաշ ես պատրաստում, եթե դու կարող ես այս ճաշը լավ պատրաստես, նշանակություն չունի, այդ ճաշը ով ա ուտելու, թե մինիստր ա ուտում, թե թագավոր ա ուտում, թե հանքի բանվորը, դու պիտի պատրաստես մի հատ տեսակ, նույն ձևի, նույն քաղցրությամբ, եթե դու նրա համար մի քիչ այլ ես պատրաստում, ուրեմն դու խոհարար չես, որտեղ դու իրավունք չունես նույն ճաշը երկու տեսակի պատրաստել, դու գիտես դրա պատրաստելու ճիշտ ձևը, քաղցր ձևը, համով ձևը, որը պես պիտի պատրաստես, անկախ նույն ով ա ուտելու։ Բայց եթե խալտուրը արեցիր, մեր բարվելով ասեմ, էլի ասում եթե այդ ճաշը խալտուրը արեցիր, ուրեմն դու խոհարար չես, իրավունք չունես։ Պրինցիպը այսօր ես դա ճիշտը հասկանում եմ, ես խորհուրդ եմ տալիս իմ աշակերտներին, ում որ սովորացնում եմ։ Այսօր Արա Ծաթուլյանը հավատարիմ իր բարորին ավանդական շերեփն է խառնում, և բավական է իր մասնակցությունը այդ գործին, արդեն ուտելիքը համեմված է, ու եթե քո ստեղծած աշխատանքով հաճույք ես պատճառում մարդուն, ապա էությունը ուտել այդպիսին է։ Ընկերները նույնպես փաստեցին, հասնող մարդկային ամենավեհ զգացումներով ոշտված մարդու բարեկամի ընկերոջ նվիրվածությունը։ Այս հիմնական ծանոթությունը մեր մեջ եղել է մեր ծնողների մի ձեռնարկությունում են աշխատել առաջ Քավառում, ու այդ ծանոթությունը հետագայում վերացվել և ընկերության, իսկ ավելի հետագայում վերացվել և բարեկամության, խնամիության ասած մեր կապանի բանով խնամիության, ու ճանաչում ենք որպես շատ պարտաճանաչ, աշխատասեր, ու յուրահատուկ իրեն որպես ասենք տվյալ աշխատող, ու առաջ ճաշարաների մի ռեստորանա կոչվում, որպես խոհարար ինքը ունի իր յուրահատուկ ճաշերը, բայց դեր կապանում տարածվելա իր կողմից, կա է, որ միայն հիմի ինքնասարքում է ճաշատեսակները։ Ես ինչքան ճանաչել եմ, որ ասում 25-30 տարի, ես միշտ իրեն տենց եմ տեսել, աշխատասեր, միշտ աշխատանքի տեղում, որ ժամին զանգես պատրաստական օգնելու, եղել են դեպքեր, որ զանգել եք, պետք էր մեզ արագ, որ հյուրեր ունեինք, կարող ենք կես ժամ, 45 րոպե, 30 համար նորմալ սեղան պատրաստի, որ դու էլ բավարարով զգաս։ Եթե մարդ հետ անում ես ընկերություն, ուրեմն հավանում ես իր բնավորությունը, իր պահիլակները, լավ ընկերությունը, եթե իր գործի մասնակետ, եթե սխալվում լավագույն խաղարարը մեր քաղաքում կամ լավագույն խաղարարներից մեր քաղաքում, որը բաց կերակուրը միշտ համով է բոլորի համար։ Հայրը որդի տարիների զգալի կշռով է նվիրվել այս մասնագիտությանը, աշխատել անդուլ ու անդադար, ինչ տեսակի մեջ յուրովի, անկրկնելի և այն համբավը, որը ունեն կապանում ունենանից դուրս հպարտանալու առիթ է տալիս կապանցուն, ով երախտապարտ է, որ բախտ ունենաց այստեղ բերեց, աշխարհին այդ բնակավայրի մասին խոսելու առիթ տալով։ Նրանք մեր քաղաքացիներն են, զավակն են կապանի, ինչով հպարտանում են նաև մեր հերոսները։ Կապանը կյանք տվեց ինձ, ես էլ կապանին շատ բան ցույց տվեցի, իմ շնորհքով, իմ ճաշատեսակներով, ոչ մի բան չունեմ, ամեն ինչ էլ հասած եմ, ամեն ինչ էլ արած եմ, Աստծո շնորհակալ եմ, երեխաներից էլ շնորհակալ եմ, անկատար ոչ մի բան չկա, մարդը չի հակենում աշխարհում, ով էլ ուզում է լինի, միշտ ցանկություն ունի, բայց ես բավարարում եմ եղածով։ Հայրենիքս է, եզղապանց եմ, ինձ ով էլ հարցում ասում եմ եզղապանց եմ, եզղապանի համար ես մի երկու անգամ մեր ստեռիններ եմ արել դրցում, սուխումի, որ հանգստանում էի, չհասկացան, որ ես որ ասի հայնադարձ եմ, չհասկացան, որ եզղապանց եմ, ճիշտ չարտադրեցի, և ես մեր ստեռիր եմ ծակեն դեր, եզղապանց եմ, ես տենց եմ ինձ համարում, և իմ երեխանները իհարկե ստեղ ծնված, մենք բոլորս էլ ղապանցիններ ենք, ես ուրի ձեր ինձ մեծացրել այն սնել, այն ծուսումատվել, ինձ կրթությունից տուն տեղատվել, այսօրվա այս հնարավորությունը,
Եվ ես ոչ մեկին թույլ չեմ տամ, որ ինձ ասում է հայն ադարձ։ Ինձ թվում է գաֆանցիները կունթուն են իմ ասածս, որ ես իրոք գաֆանցի եմ։ Մարդը չէ, որ փնտրում է մասնագիտություն, մասնագիտություն է գտնում մարդուն, եւ կարեւոր չէ ինչ մասնագետ ես, քանզի աշխարհում բոլոր գործերն ու մասնագիտությունն էլ մարդկանց օգտակար են, արժանի հարգանքի, եթե ընտրածդ աշխատանքի նվիրվում ես ամբողջ էությամբ, եռանդով ու սիրով, եւ եթե բարություն ես ցանում քո թողած ճանապարհին։ Մարդ, ով կարողանում է համուհոտ տալ կյանքին, ապա զարգերակի պես է անհրաժեշտ։ Ավետիս Սատուրյանը որդուն ավանդեց իր ողջ գաղտնիքները, Արան անսպար կիրառում է, ամբարածը փոխանցում որդուն, կրտսեր Ավետիսին, քանզի դա արդեն կոչում է, որին պետք է ծառայել։